2014 թվականի դեկտեմբերի 20-ին Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանի մասնակցությամբ հանդիսավոր գործարկված Թեղուտի լեռնահանքային համալիրն արդեն կարճ ժամանակահատվածներում գրանցում է արտադրության նախագծային հզորությունների հետ համեմատելի ցուցանիշներ։ Լեռնահանքային համալիրի բացանկում, մակավացման ու հանքաքարի արդյունահանման աշխատանքներն այժմ կատարվում են 1020 մետր հորիզոնում։ Կատերպի լարմակնիշի այս հսկա մեքենաները դատարկ ապարները տեղափոխում են լցակույտային տնտեսություն, հանքաքարը մատակարարում են հանքահարստացուցիչ ֆաբրիկա։ Ընկերության գլխավոր երկրաբանը նշում է, որ անում են հնարավոր ամեն բան, որպեսզի հանքաքարի անգամ չնչին քանակություն լցակույտային տնտեսություն չտեղափոխվի, թեկուզ այն պայմանով, որ ֆաբրիկա մատակարարի ոչ այնքան հարուստ հանքաքար։ Խառը հանքաքարը ստացվում է, որ ուղարկվում է կամ պահեստ, կամ ֆաբրիկա։ Խառը հանքաքարի մեջ պղնձի պարունակությունը մի քիչ ցածր է, բայց ուղարկել լցակույտը ճիշտ չի լինի, որպեսզի մենք կարողանանք նաև բնությունը զերծ պահել վնասակար էլեմենտներից։ Որպեսզի արդեն իսկ բացված եւ արդյունահանման ենթակա հանքաքարում պարունակվող պղնձի ու մոլիբդենի պարունակությունները եւ հանքաքարի այլ բնութագրերն առավել կանխատեսելի լինեն, զուգահեռ կատարվում են հանքաքարի որակի վերահսկման աշխատանքներ։ Այդ նպատակով շվեդական հորատող տեխնիկայով հանքային մարմնի վերին շերտերից հանվում են նմուշներ, որոնց լաբորատոր հետազոտման արդյունքում հնարավոր է լինում բարձր ճշգրտությամբ կանխատեսումներ անել և դրանք օգտագործել արտադրության ֆինանսատնտեսական պլանավորման գործում։ Նախագծային թվերով եթե վերցնենք, ամսական 7000 տոննա խտանյութում, իսկ խտանյութը 28-30%-անոց խտանյութ կլինի։ Այսինքն մոտավորապես մենք ամսական պետք է արտադրենք 2500 տոննա պղինձ։ 90 տոննա բեռնատարողությամբ այս հսկա մեքենաներն աշխատում են ռոպեների ճշգրիտ հաշվարկով, որպեսզի եղանակային պայմանների և չնախատեսված այլ հանգամանքների պատճառով ֆաբրիկայի մատակարարումը չտուժի, լեռնահանքային համալիրում ստեղծվել է արդյունահանված հանքաքարի պահեստ, որտեղ արդեն բավականին պաշարներ են կուտակվել։ Ֆաբրիկան միջին հաշվով որական վերամշակում է 20000 տոննա հանքաքար, տարեկան կտրվածքով 7 միլիոն տոննա։ Ֆաբրիկան ժամանակ որոշ խնդիրներ են առաջանում, որոնք ժամանակի ընթացքում հարթվում են։ Այսօրվա դրությամբ արդեն 10000 տոննա խտանյութ են արտահանել։ Իսկ ինչ վերաբերում է խնդիրներին, դրանք ավելի շատ նպատակներ են։ Մեկ գլխավոր խնդիրը հանքանյութից առավելագույն քանակությամբ պղնձ կորզելն է։ Հանքաքարի ֆաբրիկային մատակարարում 24 ժամյա գրաֆիկով հսկայական բերանի նմանվող այս զետեղարանը պետք է կանոնավոր մատակարարել նորանոր տոննաներով։ Զետեղարանի մեջ հայտնված հանքաքարը թիթեղավոր փոխակրիչով անցնում է խոշոր ջարդման արտադրամասի հայտավոր ջարդիչ, որտեղ մինչև 25 սանտիմետր առավելագույն չափեր ունեցող կտորների ջարդվելուց հետո ժապավենային փոխակրիչով տեղափոխվում է ջարդված հանքաքարի պահեստ, այդուհետ մանրացման արտադրամասի խոնավ կիսաինքնամանրացման աղաց։ Այստեղ ավելացվում են ջուր և մետաղյա գնդեր, մինչև 12 մմ առավելագույն չափեր ունեցող մասնիկները կիսաինքնամանրացման աղացից անցնում են հիդրոցիկլոն գնդավոր աղաց ցիկլ, 12 մմ-ից խոշոր մասնիկները փոխակրիչով վերադարձվում կիսաինքնամանրացման աղաց։ Հիդրոցիկլոն գնդավոր աղաց ցիկլից ֆլոտացման արտադրամաս մատակարարվող հանքաքարի հյուսում մասնիկների առավելագույն չափը 0.15-18 մմ է, ֆլոտացման տեղամասում ջրին ավելացվում են հատուկ ազդանյութեր։ Այս հսկատարողություններում հանքաքարից առանձնացվում են մետաղ պարունակող հանքանյութերը, որոնք ազդանյութերի օժանդակությամբ ամբրանում են ներքևից տրվող օդի պղպջակների մակերևույթին և խյուսի վերին շերտերում կուտակվում փրփուրի տեսքով։ Խյուսն այդուհետ անցնում է թանձրիչով ու զտիչով, որից դուրս եկող այս անգվածն արդեն ապրանքային խտանյութն է։ Շվեցարական շատ լուրջ ընկերության հետ ենք աշխատում, որը միջազգային մեծ փորձ ունի, իրազ ներկայացուցիչները մեր տարածքում են և արտահանման հետ կապված ծավալները, դրանք մեր ամսական արտադրանքի 2000 տոննան պետք է գնա Ալավերդի, իսկ մնացածը, որը կլինի 7-8000 տոննա, պետք է արտահանենք արդեն այդ ընկերության միջոցով։ Հանքաքարի մետաղ պարունակող հանքանյութերի ձրկված մասը պոչանքն է, որն ուղարկվում է պոչամբար։ Պոչամբարն աշխատում է ջրի փակ շրջանառու համակարգով, այսինքն արտադրական ջուրը անընդհատ շրջապտույտ է կատարում ֆաբրիկա պոչամբար պարզեցման ավազան ֆաբրիկա ուղղություններով։ Ջրի նոր քանակ դեպետ գետի ափին կառուցված պոմպականից մատակարարվում է միայն պոչամբարի և այլ մակերևույթներից գոլորշիացման հետևանքով պակասած ջուրը համալրելու նպատակով։ Ապրանքային խտանյութի մի մասը մատակարարվում է տարածաշրջանի ամենաերկարակյաց արտադրական ձեռնարկություն Ալավերդու պղնձաձուլական գործարան։
Ընտանիքի զուրման արդյունքում այստեղ արտադրվում են անզուտ պղնձիայի ձուլակտորները։ Հուսանք, որ հեռուստայի նոր երբանկակարի ձուլակտոր գործընթացի մասին մեր ռեպորտաժին կավելանան Հայաստանում օգտակար հանածոյի վերամշակման հետագա գոլերի մասին դրվագներ, և մենք դեռ հնարավորություն կունենանք լուսաբանելու նաև պղնձի զտման, մալուխների, բարձր տեխնոլոգիական սարքավորումների արտադրության գործընթացները։ Նատալիա Օսյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։